կոմունալ տնտեսության վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 74, զեկուցել շենքերի վերելակների էլեկտրաէներգիայի հաշվիչները համատիրությունների անուններով գրանցելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, այս պայմանությամբ Երևան քաղաքում համատիրությունների տիրույթում է գտնվում 1251 բաժանորդագային քարտ։ Աշխատանքների ընթացքի մեջ են, բայց այնտեղ խնդիրներ կան, պարոն քաղաքապետ, տեմպը միշտ դանդաղ է, ես ձեզ առանձին կզեկուցեմ խնդիրների հետ կապված և կփորձենք մաքսիմալ կերպ արագացնենք այս պրոցեսը։ Չէ, բայց այնպես զեկուցենք, որ բոլորը խնդիրները իմանան, ասեք, ինչ խնդիր կա, ասեք, որ բոլորը լսեն, տենանք ինչ խնդիր կա, առանձին պետք չզեկուցենք։ Երբ որ վերելակը գտնվում է առանձին իրեն բաժանորդագրային քարտի շրջանակում, ինքը վճարվում է ինչ-որ մի սակագնի տակ։ Երբ որ ինքը համատիրության արդեն բաժանորդ է դառնում համատիրությունը, այդ դեպքում արդեն բացի վերելակից, քանի որ կան այլ սնման աղբյուր հոսանքի, արդեն մեկ այլ սակագնային փաթեթի տակին ենք արդեն հայտնում, որտեղ մինչև 200 կիլովատը մեկ սակագնի տակ, 200-ից մինչև 400 կիլովատ ժամ սպառման դեպքում մեկ այլ սակագնի տակ, դրանից հետո ակի սակագնի փոփոխությունը տեղի ունենում ու որոշ համատիրությունում դա բավականաչափ խնդիրներին առաջացնում, բնակիչների կողմից դժգոհություն կա, որ սակագնի տարբերություն առաջանում և մոտ 6-7 դրամ 1 կիլովատի համար ավելի շատ է գումար վճարվում։ Ունենք հաշվարկած ընդհանուր մի շենքի շրջանակներում քաղաքացիները հավաքում էին X գումար, փոփոխությունից հետո ինչքան են հավաքագրելու։ Այո, կա, ես ձեզ առանձին դա կներկայացնեմ, պարոն քաղաքապետ, միջինացված մոտ 260 կիլովատ ծախսվել մեկ վերելակի համար։ Իսկ մենք արևային կայանները, պարոն Հարությունյան, արևային կայանները 97 շենքերում, որ դրեցինք, այնտեղ այնպես էր, որ քաղաքացիները նույնպես պետք է ձմեռվա ամիսներին վճարումներ իրականացնեին ու բողոքում էին, թե ինչի մենք պետք է էլեկտրաէներգիայի համար վճարում իրականացնենք, ինչ եղավ այդ հարցը։ Պարոն քաղաքապետ, բողոք ունեցել ենք թվով 12 հասցեներում, թվով 6 հասցեներում տեղադրված արևային կայանը չի արտադրել պայմանագրով սահմանված կիլովատժամ էներգիա, ինչի արդյունքում պայմանագրում կետ ունենք, որ կապալառում պետք է փոխհատուցի չարտադրված իմաստով, թվով 2 շենքում ունենք նորմալ արտադրած էներգիա շատ սպառում և 2 շենքում արաբկիրում ունենք համատիրության հետ որ նայել են գողության փաստ, բայց չֆիքսված, այսինքն արտադրել է, սպառումը կա, բայց հստակ սպառումը չէ, բայց ավել հոսանք է գրվել, էլեկտրոցանցի հետ ենք նայել, իրանք ժամկետում պետք է հասկանան, թե որտեղից է այդ հոսանքը տարվում, բայց կա խնդիր, ես մի հատ ընդհանուր 97 շենքերով այս պահին մեր էներգոաուդիտորը հավաքագրում է մեկ տարվա արտադրված էներգիայի և սպառված էներգիայի տարբերությունները կնայենք և ձեզ կզեկուցենք, որտեղ խնդիր ունենք, խնդիր կա իհարկե։ Շատ բարի, ասենք առաջ։